չէ։ Կնոջս տեղն են ընտրել։ Որտեղ։ 1061-ը։ Ինչ է եղել, կասեք։ Ինչի՞ չեմ ասում։ Ինչ է եղել։ Կնոջս տեղը ուրիշ մարդ է ընտրել։ Ոնց նկատեցիք այդ։ Ես գիտեմ նրա ստորագրությունն էլ բանն էլ։ Ոնց պետք է նկատեմ։ Ճիշտ է։ Ես գիտեմ այդ մարդը ուրտեղ են, ընտրությունը չի էլի։ Մի հատ էլ չի, մի հատ ստուգենք, հա։ Ոչ, սխալ իրանք են ընտրել։ Ես անցած անգամ էլ էին ընտրել, այդ ես գիտեմ։ 1061-ը ինչ է։ Ավետիսյան Սուզաննա Խաչիկի։ Ես ստորագրել եմ, այդ իմս է։ Ես իմս ստորագրել եմ։ Կնոջս տեղն են ընտրել ուրիշները։ Վայ, սպասի, ո՞րն է ժամ։ 1260։ 1260։ 61 ընտրած է։ Այո, այ։ Դրա տեղը ընտրել է ուրիշ մարդ։ Ընտրած է։ Հա, բայց Գրիշայ վախն է։ Մարդը կսե կինը ստեղ չէ։ Հա, Գրիշայ վախն է։ Ով է, ով չէ, դուք եք ընտրել։ Ինչ է։ Չի եկել։ Մարդը չի եկել, ստեղ չէ, քաղաքում չէ, ինչ կսեմ։ Ինքը իր պասպորտը վեր։ Ոչ, ինքը տունն է, ոչ ի պասպորտով էլ չի եկել, ընտրության էլ չի մասնակցում։ Իրար հետ եկան, ինչ չեկան։ Ում հետ եկավ։ Էս երկուսն իրար հետ են եկել։ Ոչ, իմ կնիկս ուրիշի հետ չի գա։ Բա, ես եմ եկել։ Չունի։ Ես այդ ձևերը գիտեմ, ինչ ուրիշ բանի խրատ։ Կինը որտեղ։ Տունը։ Հələ գնացեք ձեր կնոջը հարցրեք։ Կարող է ձեր կինը մաս։ Ոչ, ես ստորագրություն Անձնագիրը բերեք, ճշտեք, մի կրիպ սարքի Կնոջ անձնագիր բերեք։ Ասում եմ, ես ստորագրությունը գիտեմ։ Ամենայդեպս անպատասխանատու հայտարարություն։ Հիմա ընտրել եմ, ես էլ ոչ երրորդ անգամ ես ընտրություն։ Պասպորտը իրան գրես, Պասպորտից է։ Պասպորտը իրան գրես, այդ ընտրողի։ Դու ոչ մի բան դու գնա տուն, քու կնոջդ անձնագիրը, Վիճակի չեմ նորից երթամ ու դու կնոջդ անձնագիրը, կամ կնոջդ հետ արի, կամ կնոջդ հետ ուղարկի, կամ դու բեր։ Մենք իրավունք չունենք ստեղից ոչ մի բան գրել։ Գնացեք ձեր տունը նայեք, ճշտեք։ Մեր տուն նայելու բան չկա, ես նայել Նայեք, ես ճշտեք։ ստորագրություններ են ճանաչում։ Դու քու ճանաչելդ քիչ է, բեր անձնագիրը գնա Իսկ կնոջդ։ կեղծել ընտրելը ճիշտ է։ Ոչինչ չենք կեղծել։ Լավ, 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 եկի։ Պասպորտը իմ անձնագիրը գրեմ, ես վիճակից պետք է երթամ ու գամ։ Հա, Որ բերեցի, լսե, որ բերի սխալ եղավ, ինչ պիտի անես։ Սխալ անողը ինքը պատասխանը պետք է։ Առաջ հերթին դու պիտի տաս։ Ես էլ հետը պիտի տամ, իհարկե։ Կներեք, ինչ պարզաբանում կարող եք տալիս։ Ես այսպես եմ պարզաբանում։ Միգուցե ասում է, անձը եկել է, ընտրել է։ Երեք տեղ անցել է, երեք տեղ ստուգվել է նրա անձնագիրը։ Վստահված անձինք մեր աշխատողների մեջտեղ կանգնած են, նրանք նայում են։ Ընտրում է քվեատուփի մոտ, նորից անձնագիրը ստուգվում է և շարունակությունը արդեն ավարտվում է։ Ամուսինը եկել է, հայտարարում է, իր կինը չի եկել, տանից դուրս չի եկել, չի քվեարկել։ Հիմա առաջարկություն, կամ գնա նա իր կնոջ անձնագրի մեջ, եթե կնիկ կա դրված, բնականաբար եկել է, կամ հարցնի կնոջը, միգուցե չգիտի, որ կինը եկել է։ Շատ լավ, ընտրողների ընդհանուր թիվը ինչքան է։